Բարի լույս, սիրելի քաղաքապետ։ Ուզում եմ բերել քեզ օրրանքը մեծ տեսանողիդ, քո սիրելի հրանտի։ Մեզանից ամենաուշը Վանոն կընդուներ պարտությունն ամենքիս։ 88-ին գրիչը վայր դրեց, և ինչ խնամքով ու անվրեպ ձեռք, ճշմարիտ պատումի ինչ իրական դեմք ետ քաշվեց գրականությունից։ Մեծ տեսանող Հրանտ Մաթևոսյանի ողջ ափսոսանքը այդ անվրեպ խնամքով ձեռքն էր, և կարծես կանխազգացել էր ամենամեծ կորուստը, որ պատեց հայ գրականությանը։ Ուզում եմ սկսել իրենից։ Բույրի հիշողությունը տանում ու բերում է սեխի ծաղկաբույրը, ձմերուկի խակահոտը, արևառած բազալտի մետաղահոտը, բազալտից կարճած վայրի թզենու կծվահոտը, և բեռնաթափքով տեղափոխվող հացի բույրը։ Իմ սիրելի գրող, իմ քաղաքապետ, գրականության բույրն ես բերել կոթի, այն գրականությունը, որ անվրեպ է, ասել եմ ու կրկնում եմ, ուղիղ մուտքեր գործում մեկի սիրո տարիքի մեջ, մուտքեր գործում անազև հուլիսի մեջ, ծանր լույսեր վառում, ձեռքը ցավի վրայից ետ էր տանում, թերեզի երջանկությանն էր մոտենում, մոտենում էր ուղիղ աննախաբեմ, անհորանջող նախաշեմի, ուղիղ ու կարճ ընթերցոն տանում էր այնտեղ, որտեղից սկսում էր իր ասելիքը, ոչ թե երկար ճանապարհով ուղեկցում էր, որ վերջում ասելիքը զգա իր, միանգամից իր ընթերցողին առնում էր իր ասելիքի մեջ։ Սիրելի բարեկամներ, Վանոն մեր հանրապետության ճարտարապետներից լինելով, մեր անկախության հենասյունը, այնուամենայնիվ անգնահատելի է իր դերը պետության կյանքում, բայց թույլ տվեք լինեմ շատ անկեղծ, մեծագույն կորուստը հայ գրականությանն է։ Մեղրի ենք ուզում, բացեք ձեռքը ետտար ցավի վրայից, ուտեսեք Վանոյի մեղրին, իր իրական պատկերով ու այսօրվա տանջահար խոցված մեղրին։ Մեծ տեսանող էր Վանո Սիրադեղյանը, և է ապրեսնող գրականություն է տվել մեզ, առինքնող գրականություն է տվել մեզ, և ինքն էր ասում, առանց վկայի կերած ծեցը շուտ է մոռացվում։ Նա ճիշտ ճանապարհ բռնեց այսօր, կոթին, իր ծնած տեղը, Պարուր Սևակի, Մուշեղ Գալշյանի պես, իր ամեն տարվա գոջին մաշոյով, իր պարտուսի աստոտված շնորհքով հենդոյով ապրելու է այս գյուղում, բայց ամենակարևորը իր ոսկորներով ամուր է պալոհելու այս մի կտորհող Հայաստանը, որ ինքը սիրում էր ամենայն մանրամասնությամբ։ Ցավալի այս սգավոր վերադարձի մեջ ընդամենը մեկ բան կարող եմ ասել։ Վանոն մեռավ և Երևանը չամաչեց։ Գնաս բարով, պարոն քաղաքապետ, բախտ վիճակվեց այս բառը
իմ մեջ պահելու, տանելու, քո ընթերցողը ու ծունկի գալու հավիտյանս հավիտենից, քո անմար անունի, քո անվրե պաչքի, մեծ տեսանող դեմքի, ցավում եմ, որ Հայաստան եկար փակ աչքով, ցավում եմ, որ կոթի ես մտնում փակ դեմքով, արևի ճառագայթ թաղելն անհնար է, սիրելի Վանո, ապրելու ես և ապրեսնելու ես, և դեռ երկար շանթելու ես, հատուկ հո խոսքով, դեռ երկար շանթահարելու ես բոլորիս, որ խելքի գանք, մեկ անգամ ձեռքներս ցավի վրայից հետ տանելով, մի բուր Հայաստանը, քո Հայաստանը, սովորենք մանրամասն սիրելու, խոնք և խոնարում, ծունկի եմ գալիս քո առջև։